Եթե կարծում եք, որ համալսարանը պարտադիր չէ հաջողության հասնելու համար, հավանաբար ճիշտ եք։ Ահա 5 օրինակ ձեր տեսակետն ապացուցելու համար։ Աննա Վինտուր 50 միլիոն դոլար կարողությամբ դժվար է պատկերացնել, որ այս նորաձևության մասնագետը հաջողության է հասնում առանց քոլեջի կրթության։ Աննա Վինտուրը Vogue-ի գլխավոր խմբագիրն է 1988 թվականից, որ ամսական հրատարակում է մոտ 12 միլիոն ամսագիր և միջին ամսական 1.2 միլիոն արծաց օթերցով։ Նա հաճախել է Հյուսիսային Լոնդոնի քոլեջի դպրոց և այնտեղ ավարտվել է նրա դպրոցական կրթությունը։ Բարեբախտաբար Վինտուրի համար նրա հայրը թերթի խմբագիր էր, ինչը նրա ճարապարհորդությունը դարձրեց նորաձևության հրատարակություններով մի փոքր ավելի հարթ, քան սովորական կլիներ։ Ինչպես հաստատում է, ես կարծում եմ, որ հայրս իսկապես որոշել է ինձ համար, որ ես պետք է աշխատեմ նորաձևության ոլորտում, ասել է վերջինս։ Թայլեր Փերի Նա բազմատաղանդ ուժ է, որի հետ պետք է հաշվի նստել։ Նա կրում է դերասանի, ռեժիսորի, սցենարիստի, դրամատուրգի, պրոդյուսերի, հեղինակի և երգահանի գլխարկը։ Եվ չբացահայտված ամսաթվով նա ավելացել է GAD-ի ցուցակում։ Փերին թողեց միջնակարգ դպրոցը, ինչը չխանգարեց նրան դառնալ միլիարդատեր։ Նա ատաղծագործի աշակերտ է, ստանալով իր GAD կամ ավարտական համարժեքության աստիճանը աշխատել է 20-ից 30 աշխատատեղ, նախքան իր կոչումը գտնելը, որը նա վերագրում է Օփրային։ Փերին ասում է, որ հենց Օփրան է ներշնչել իր սերը գրելու հանդեպ։ Դուք կարող եք օրինակ վերցնել նրա գրածը, կարդալով նրա «Մի ստիպեք սև կնոջը հանել ականջողերը» գիրքը։ Ալիսիա Քեյս Նա ընդամենը 12 տարեկան էր, երբ սկսեց երաժշտություն գրել և իր առաջին ձայնագրման պայմանագիրը կնքեց Sweet 16-ում։ Ալիսիա Քեյս այժմ արժե մոտ 150 միլիոն դոլար։ Դպրոցով զբաղվել է և երաժշտական կարիերան հեշտ չէ, այդ իսկ պատճառով Քեյսը որոշեց թողնել Կոլումբիայի համալսարանը ընդամենը 1 ամիս սովորելուց հետո և ավելի շատ կենտրոնանալ իր կարիերայի վրա։ Նա գնահատում է կրթության կարևորությունը և ինչպես Քեյսը մի անգամ ասել է, ես կարծում եմ, որ դպրոցը կարևոր է և ես ուզում եմ անպայման վերադառնալ, նույնիսկ եթե ստիպված լինեմ առցանց քոլեջի դասընթացների անցնել, ասել է երգչուհին։ Ուիլ Սմիթ Ուրախ չեք, որ ձեզ չենք ներկայացնում ինժիներ Ուիլ Սմիթին, ավելի շուտ դերասանի և երաժիշտ Ուիլ Սմիթին, որովհետև եթե Ուիլ Սմիթը ընդունվեր նախնական ինժեներական ծրագրով, նա կարող էր երբեք չշարունակել իր կարիերան, որն այսուհետ տարածվեց շատ այլ ոլորտներում։ Ուիլի որդին Ջեյդենը կարծես նման տրամադրություն ունի։ Մի քանի տարի առաջ նա Թվիթերյան վիթխարի ալիք էր բարձրացրել, խրախուսելով ուսանողներին թողնել դպրոցը։ Վերջինս Թվիթերում գրել է դպրոցը երիտասարդության ուղեղը լվանալու գործիք է։ Նա շարունակեց ասելով, եթե նորածին երեխաները կարողանան խոսել, նրանք կլինեն մոլորակի ամենախելացի էակները, և եզրափակեց. «Եթե աշխարհում բոլորը թողնեն դպրոցը, մենք կունենայինք շատ ավելի խելացի հասարակություն»։ 23-ամյա Ջեյդեն Սմիթի կարողությունը 8 միլիոն դոլար է, իսկ նրա հայրը 350 միլիոն դոլար կարողության տեր է։ Ջեսիկա Ալբա Հաջողությունը պահանջում է հաղորդակցություն, համագործակցություն և երբեմն ձախողը։ Նշենք, որ Ալման չի նշել քոլեջի աստիճանը հաջողության հասնելու համար։ Դա պայմանավորված է նրանով, որ քոլեջի աստիճանը չի երաշխավորում հաջողություն, և նա դրա իսկական վկայությունն է։ Ջեսիկա Ալբան իսկապես ավարտել է միջնակարգ դպրոցը, բայց ըստ Կալիֆոռնիա Նյուս Թայմսի երբեք չի ընդունվել քոլեջ կամ համալսարան։ Նա դերասանական դասընթացների անցել Նյու Յորքի կամպանիաներից մեկում։ Նա ոչ միայն շարունակեց հաջողակ դերասանական կարիերան, այլ նրա ընկերությունը գնահատվում է 1 միլիարդ դոլարից մի փոքր պակաս։ Նա Ամերիկայի Միացյալ Նահանգների ամենահարուստ ինքնագործ կանացից մեկն է, բայց ինչպես ինքն է ասում, դա հեշտ չէ։ 2.5 տարի պահանջվեց բազմաթիվ համահրական շարժումների դեմ, ասել է Ջեսիկան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։